Սիրելի բարեկամներ, մենք արդեն հյուրասրահում ենք եւ սիրով արդեն պետք է ներկայացնենք մեր հյուրին, ինչպես այս պաստարից նկատեցիք, մեր հյուրը կրկին Կարիտասից է, հայկական Կարիտաս բարեսիրական հասարակական կազմակերպության կողմից նպաստել Հայաստանում բոլորի համար ներառական համապատասխան եւ որակալ կրթության կայացմանը ծրագրի շրջանակներում ներկայացնում ենք հյուրասրահ, որի նպատակն է միտված է փոխելու մեր պատկերացումները եւ կոտրելու մինչեւ այժմ հասարակությունում առկա կարծրատիպերը հատուկ կարիքավոր անձանց նկատմամբ եւ մեր հյուրն է Ամալիա Խադունովա, սոցիալական աշխատող, ողջույն։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Շնորհակալություն, շատ լավ եմ։ Ինչպես ասած Գյումրիից Վանաձոր նորմալ Ճիշտն ասած եղանակային պայմանները այնպեսին են, որ մտածում ենք, որ բարդություն կլինի, բայց փառք Աստծո շատ նորմալ հասել ենք, շնորհակալություն։ Շատ լավ է։ Շատ լավ է, հիմա արդեն ասենք հարցերին, ինչ է ներառական կրթությունը եւ հիմքերը։ Նախ եւ առաջ նշեմ, որ ներառական կրթությունը ինքը հանրակրթության զարգացման հնարավորությունն է եւ յուրաքանչյուր երեխայի, ու այստեղ շեշտում եմ, յուրաքանչյուր երեխայի կրթության իրավունքի ապահովման երաշխիքն է։ Ինչ է ասում ներառական կրթությունը։ Որ ճիշտ է, երեխաները կարող է լինեն տարբեր ունակություններով, տարբեր նախասիրությունով եւ այդ տարբերության հետ մեկտեղ առանց ինչ-որ մի դժվարությամբ ճկունություն ապահովելով հանրակրթական դպրոցներում պետք է մենք ապահովենք համապատասխան կրթություն։ Եվ այդ կրթությունը պետք է ապահովի ուսուցչի ճկունության միջոցով։ Սկզբնական շրջանում, երբ որ կա ներառական կրթությունը, մտածում են, որ դա իր հետ կբերի ինչ-որ դժվարություններ, խոչընդոտներ, բայց փառք Աստծո մենք ունեցանք այնպիսի ուսուցիչներ, որոնք սա դիտարկեցին իբրև հնարավորություն, իրենք իրենցով դարձան մեթոդիստներ եւ գործընթացը իրականացված շատ դյուրին։ Չնայած կային այդ բարդություններ կային ինչպես մնացած երեխաների ծնողների կողմից, հասարակության կողմից, սակայն այդ ամեն ինչը քայլ առ քայլ հաղթահարվում է։ Որտեղից են գալիս հիմքերը։ Նշեմ, որ կա ոլորտում առաջամարտիկ, դա հույսի կամուշ հասարակական կազմակերպություններ, ով կրթության եւ գիտության նախարարության հետ մեկտեղ պայմանագիր կնքեց եւ Երևանում Դերենիկ Դերմիջյանի անվան 27-րդ դպրոցում դերևս 2000 թվականին իրականացվեց ներառական կրթություն։ Դրանից հետո 2001-ից 2005 թվականներին եւս հանրակրթական 5 դպրոցներում իրականացվեց ներառական կրթություն։ 2007-ին մենք ունեցանք առաջին բժշկասոցիալական մանկավարժական կենտրոնը, որը բացվեց Երևանում, եւ դրանից հետո նոր 2012 թվականին մենք վավերացրեցինք ՄԱԿ-ի հաշմանդամություն ունեցող անձանց մասին կոնվենցիան, որը ընդունվել էր 2006 թվականին, ու ըստ այդմ էլ փոփոխություններ կատարվեցին տարբեր օրինագծերում, ինչպես նաեւ կրթության մասին օրենքում։ Նշեմ նաև, որ ճիշտ է, մենք ՄԱԿ-ի կոնվենցիան այդ թվականին ենք վավերացրել, որը ընդունվել էր 2006 թվականին, սակայն Հայաստանի Հանրապետությունը 2000 թվականից արդեն իսկ պատրաստ էր կատարել քայլերը դեպի ներառական կրթություն։ Մի փոքր խոսենք հասարակության ընկալումների եւ կարծրատիպերի մասին։ Ընկալումները, որպես այսպես ավելի լավ ներկայացնեմ, կներկայացնեմ հաշմանդամության ընկալման բժշկական եւ սոցիալական մոդելների տեսանկյունից, ոնց որ մարդիկ բաժանվում են երկու խմբի։ Մեկով ընկալում է բժշկական մոդելով, մեկով ընկալում է սոցիալական մոդելով։ Ինչ է ասում բժշկական մոդելը։ Բժշկական մոդելն ասում է, որ հաշմանդամություն ունեցող անձը դա մարդը, ով կարիք ունի միմյան բժշկության եւ խնամքի, ինքը խնամյալ է։ Այսինքն ուրիշ կարիք բժշկական մոդելով չեն տեսնում։ Այս սոցիալական մոդելն ինչ է ասում, որ ինքը կարիք ունի կրթվելու, աշխատելու, մշակութային ակտիվ կյանք վարելու, չգիտեմ, ընտանիք կազմելու, հասարակության լիարժեք անդամ դառնալու։ Այսօր մեր հասարակությունը այդ երկու ուղղությամբ է բաժանված։ Ու բժշկական մոդելով էլ գալիս են կանխակալ մտածողությունը, հա, երեխաների վերաբերյալ, չափահաս անձանց վերաբերյալ, որ իրանք միայն խնամքի կարիք ունեն, ու այսպես շատ կարծրատիպեր կան հասարակությունում, ու երբ որ հաշմանդամություն ունեցող անձը հասնում էր նախկինում ինչ-որ մի հաջողությամբ, զարմանում են։ Նշեմ, որ շատ տարիներ առաջ հաշմանդամություն ունեցող անձանց մենք կհանդիպեինք կրկեսներով ինչ-որ մշակութային միջոցառումների ժամանակ եւ այլ հասարակական կյանքով զբաղվելու կարծես թե այն ժամանակներում հեռանկար չի եղել, որովհետև հասարակությունն է
ստեղծել այդ պատնեշը։ Այո, այդպես էլ պահպանվել։ Պահպանվել հիմա շատ լավ է, շատ ավելի լավ է։ Տեսեք, մենք Հայաստանի Հանրապետությունում ունենք բազմաթիվ կազմակերպություններ, որոնք ստեղծվել եւ հիմնադրվել են հենց հաշմանդամություն ունեցող անձանց կողմից։ Օրինակ Անուշ Ալեքսանյան, ձեր համակարգացին, մեր Արմինե Նիկողոսյանը, Կայնե Գրիգորյանը, այսինքն բազմաթիվ յուրաքանչյուր մարզում մենք այդպիսի հզորներ ունենք, ովքեր իրականացրել են, ովքեր բարձրաձայնել են հաշմանդամության առնչվող տարբեր խնդիրներ։ Ու տեսեք, այսօր հասարակությունը, հա, որպես ընտանիքը, եթե վերցնենք հասարակության բջիջ, այսօր այն կարծիքը, որը ձևավորում է հաշմանդամություն ունեցող անձի կամ երեխայի նկատմամբ, առաջինը ձևավորում է ընտանիքում, նայած թե ընտանիքը իր երեխային ոնց է ներկայացնում հասարակությանը։ Մենք ունեցել ենք ցավալի, այսպես ասած, ժամանակներ, երբ որ ընտանիքը թաքցրել է տվյալ զավակին, անձնավորությանը չեն ցանկացել այդ մասին խոսել։ Մենք ունեցել ենք շատ դեպքեր կան, երբ որ ծնողը հրաժարվել է իր յուրահատուկ բալիկից։ Այո, պետք է նշեմ այդ բառը, յուրահատուկ բալիկից։ Այսինքն, որ երեխան ունեցել ինչ-որ արատներ, հա, ինքը ուղղակի հրաժարվել է։ Տեսեք, այստեղ այդ հանգամանքը մի քանի ասպեկտով է գնում, հա, առաջինը դա, երբ որ այն ժամանակ չեն եղել համապատասխան պայմաններ տվյալ երեխայի կրթության, զարգացման եւ առողջության հիմնախնդիրներով զբաղվելու համար։ Բացի դրանից վաղ հասարակությունից, որովհետեւ այն կարծրատիպն է եղել, երբ որ ընտանիքում ծնվել է հաշմանդամություն ունեցող երեխա, մտածել են, թե տեսնես պատճառը որն է, ինչ ժառանգականությամբ եկավ, այդ ժառանգականությունը կմնա տվյալ ընտանիքում, թե ոչ։ Այսինքն այդ կարծրատիպային մտածողությունը շատ է եղել։ Բայց այսօր Փառք Աստծո, կան այնպիսի կազմակերպություններ, նաև պետությունն է քայլ առաջ իրականացնում, գալիս է ընդառաջ նման ընտանիք։ Մենք ունենք Բարի մամա հրաշալի կազմակերպությունը, որտեղ մայրիկները գնում են, ոչ միայն երեխային են տանում, այնտեղ որոշ ժամանակ ապրում են, հմտություններ են ստանում։ Մենք այսօր ունենք նմանատիպ բազմաթիվ կազմակերպություններ։ Իսկ նաև մի բան էլ ասեմ, որը կարող է մի քիչ հակասի, տեսենք մենք երբ որ խոսում ենք ներառական կրթության մասին, բերում ենք միջավայրային հարմարեցում, այսինքն համակարգն ենք հարմարեցնում երեխային, այլ ոչ թե հակառակը, բայց մենք ունենք այնպիսի հզորներ, ովքեր լուսավորության ուղով գնալու համար չեն էլ նայել միջավայրը հարմար է թե ոչ, այդ մարդիկ այսօր շատ բաների են հասել ու իրենք լավագույն դրական օրինակն են, որպես այդպեսին։ Իսկ կան հաջողված պատմություններ, որոնք կցանկանաք ներկայացնեք։ Հաջողված պատմությունները շատերը կան, բայց ես ուզում եմ երկու մայրիկների մասին խոսել։ Մեկը Լենայի, ով TMM Soft կազմակերպության հիմնադիրն է, ով ունի յուրահատուկ բալիկ, մեր Նարեկը, ով ունի աուտիզմ, ու ինքը ոչ միայն ինքը միշտ խոսում էր դժվարությունների մասին, ու ոչ միայն այդ դժվարություններով չփակվեց, երեխային չփակեց, այլ նաև ուսումնասիրեց, տեսավ թե որտեղ ինչ մեթոդներ կա այդ երեխային խոսել սովորեցնելու համար։ Այդ մեթոդը չվերցրեց իրան, ինքը դա դարձրեց հանրային, ու այսօր կազմակերպությունը շատ լավ ձևով գործում է, ունեն սոցիալական ձեռնարկատիրություն, որտեղ սարքում են անձեռոցիկներ ու այդ արտադրական գործընթացին մասնակցում են ինչպես յուրահատուկ բալիկների մայրիկները, այնպես էլ աուտիզմ ունեցող եւ տարբեր հաշմանդամություն ունեցող երեխաներ։ Մյուսը ես Զենֆիրա Եգանյանի մասին եմ ուզում խոսել, ով եւս յուրահատուկ բալիկի մայրիկ է, ու նա զբաղվում է մեթոդական շատ գրքերի, զարգացնող խաղերի պատրաստմամբ, ու ինքը ունի գրած բազմաթիվ երգեր, որով սովորում են ինչպես խնամվել, ինչպես գնալ դպրոց, տարբեր բաներ են սովորում, այսինքն ինքը եւս չի փակվել։ Ինչ է մայրիկների օրինակը բերում, այլ ոչ թե ես կարող եի բերել, օրինակ Walt Disney-ի օրինակը, որը եւս ունեցել է, կամ չգիտեմ Ֆրիդայի օրինակը կարող եի բերել, բայց ոչ քանի որ մենք խոսում ենք ներառական կրթության մասին, ես ուզում եմ այդ մայրիկների օրինակը բերեմ, որոնց օրինակով կողքեվորվեն եւ քաջալերվեն շատ այլ մայրիկներ եւս։ Այո, դա իհարկե
դատավճիռ չէ երեխայի համար եւ առհասարակ պետք է այդ կարծրատիպը կարծում եմ կամած արդեն կոտրվում է եւ եթե մարդկանց հետ զրուցելիս կյանքում երբեք ոչ մեկ վատ աչքով այսպես ասած չի նայի պարզապես կարծրատիպ կա ավելի խորքային դա պիտի հանել մարդկանց մեջից որ ամեն դեպքում իրենց հոգախորքում ինչ-որ բան զգում են, դա պիտի կոտրվի։ Հիմա խոսենք, թե ինչ խնդիրների եք բախվում եւ զարգացման հնարավորություններն ինչպիսին են արդեն, դրա մասին խոսենք։ Տեսեք, խնդիրը մենք հարմարեցնում ենք միջավայրը, չէ, տնտեսական ներառականություն ենք ապահովում, ներառական կրթություն ենք ապահովում, բայց դերևս այսպես լեզվային, նույնիսկ լեզվական խնդիրներ էլ կան, որ պետք է հաղթահարվենք, որպեսզի նախ մարդկանց գայուն խոսնել զարգացնենք, հա, այս ուղղությամբ, թե չէ, թեկահարթակը եղավ, դա չի նշանակում, որ հասարակությունը ներառական է, հա, այդ գիտակցության փոխելու ուղղությամբ մենք պետք է աշխատանքներ տանենք։ Այսօր շատ մարդիկ կան դերևս, որոնք օգտագործում են օրինակ հաշմանդամություն ունեցող անձանց մասին խոսելիս օգտագործում են ինվալիդ բառը։ Ես հիմա ուզում եմ դիմել յուրաքանչյուրին հարգելիներս, ինվալիդ թարգմանաբար նշանակում է անվավեր։ Մենք ում ենք ասում անվավեր։ Կամ մեկ կա հիվանդ ասում են այսինչ բանով տառապող անձ։ Այս կով է ասել, որ տառապում են։ Ինքնին կոտրող եւ ընկճող բառեր են, որոնք պետք չէ օգտագործել կամ երբ որ այսպես խղճահարությամբ են նայում, չգիտեմ, ուզում են գնալ ոչ մարդուն օգնեն, բայց մի հատ այդ մարդը օգնության կարիք չունի, ինքը լավ էլ կարող է հարմարվել, տեղաշարժվել այդ միջավայրում, պետք չէ արհեստական բաներ անել։ Հաջորդ դժվարությունները այն են, որ ոչ բոլոր մարզերում են, որ գործում են վերականգնողական, թերապևտիկ, բազմամասնագիտական այդպիսի հաստատություններ։ Խոսքը մանկավարժահոգեբանական կենտրոնների մասին չի, որտեղ զբաղվում են գնահատմամբ, այլ խոսքը հենց վերականգնողական կենտրոնների մասին է։ Ու շատերը օրինակ Սյունիքի մարզից պետք է հասնեն Երևան, որպեսզի տվյալ առանձնահատկությամբ պայմանավորված իրանք բուժում կամ մասնագիտական աջակցություն ստանան։ Դա այսօր շատ կարևոր խնդիր է, որը պետք է անպայման լուծվի ու ես վստահություն ունեմ, ներքին վստահություն ունեմ, որ այդ հարցը եւս կկարգավորվի։ Տեսեք, մենք երբ որ անցանք ներառական կրթություն, շատ դպրոցներ միջավայրային հարմարություն ընդհանրապես չունենք, ու մենք գիտենք, որ այդ միջավայրային հարմարությունը սկսվում է մուտքի դռնից, թեկահարթակով, վերջացած սանհանգույցներից, երկի հասանելիություն եւ այլն եւ այլն։ Ու կան, որ այսպես թեկահարթակ են կառուցում, առաջի հայացքից դու նայում, տեսնում ես, որ ինքը թեք ինչ-որ շինություն է, բայց երբ որ դու դա էրգոնոմետրիկ չափորոշիչների վրա նայում, տեսնում ես, որ ինչքան բան կա պակաս։ Ու այսօր Փառք Աստծո Ասիական զարգացման բանկի միջոցներով կառուցում են բազմաթիվ դպրոցներ, որոնց հիմքում շինարարական հիմքում հենց դրված է այդ միջավայրային հարմարեցումը։ Հաջորդ այսպես խոչընդոտը որ կա, դա պետք է շատ վերապառասման դասընթացներ լինեն, ուսուցիչները պետք է շատ մասնակցեն, շատ մեթոդական ձեռնարկներ պետք է լինեն, փորձի փոխանակման, այսինքն ինչքան դու տարբեր հարթակներում խոսես, քննարկես, բարձրացնես այս խնդիրը, այնքան ինքն ավելի հեշտ կմարսվի հասարակության ուսուցչի եւ յուրաքանչյուրի կողմից։ Այս ամենի արդյունքում ինչ է շահում հասարակությունը եւ իհարկե ձեր ուղերձը։ Ուղերձը վերջում հիմա այս հարցին թե ինչ է շահում հասարակությունը։ Տեսեք, հասարակության, այսպես ասած, շահը այստեղ մեծ է, որովհետեւ ինքը հարստանում է տարբեր մարկանցով, որը յուրաքանչյուրը մի նոր գույն ու երանգ կարող են հաղորդել մեր հասարակությանը։ Այսօր մենք տեսնում ենք, որ օրինակ Թոմաս Էդիսոնը, հա, ինքը ինչքան հայտնագործություններ արեց։ Ու ես մի բան ասեմ, հասարակությունը ժողովրդավարը ինքը կատարել է, երբ որ յուրաքանչյուրը այդտեղ կարող է իրավահավասար կյանք վարել։ Եվ ես միշտ այսպեսի բան եմ ասում, որ համոզված եմ գալու է ժամանակ, երբ որ մենք ձերբազատվելու ենք նույնիսկ տերմիններից այս կամ այլ մարդու իրավունքը եւ շահը պաշտպանելու համար, որովհետեւ դա կլինի սովորական, ասենք ոնց որ ինչ որ մեկը ունի շագանակագույն աշկեր, մյուսն ունի կապույտ աշկեր, ու այդ մարդիկ յուրահատուկ են։ Իրանք
օժտված Այո, մարդիկ բնությունը են, յուրաքանչյուրը ունի մի օժտվածություն, այդքան գունեղ բազմազանություն, որ հաշմանդամություն ունեցող անձանց մեջ կա, չես կարող հանդիպել մեկ այլ վայրում ու յուրաքանչյուրը իր ոլորտում այսպես շատ լավ ներդրում ունի ու յուրաքանչյուրը ինչ-որ միտեղ առաջամարտիկ է։ Այսօր հետագայում տեսեք մենք այսօր խոսում ենք ներառական կրթության մասին, մենք ունենանք ներառական տնտեսություն, այսինքն աշխատավայրեր, որտեղ իրենց ներդրումը ունեն հաշմանդամություն ունեցող անձինք, մենք ունենանք ձեռնարկատիրական գործունեությամբ զբաղվող շատ հաշմանդամություն ունեցող անձինք, ու հիմա մենք այդ ճանապարհին ենք։ Տեսեք, պետությունը այսօր իրականացնում է զբաղվածության գործակալության հետ մի այսպիսի ծրագիր, որը կոչվում է հաշմանդամություն ունեցող անձանց աշխատավայրի հարմարեցման, ինչպես նաև աշխատավարձի փոխհատուցման ծրագիր, հա, դա նաև խթան եւ ազդակ է։ Դրանով շատ մենք հաջողված պատմություններ ունենք, որտեղ որ մարդիկ աշխատում են տարբեր ոլորտներում, հա, ու պետությունը այդ գումար տվել է։ Մենք արդեն տնտեսական ներառման գործընթացի փուլում ենք կամ հարկային արտոնություններ հաշմանդամություն ունեցող եւ ձեռնարկատիրական գործունեությամբ զբաղվող անձանց համար։ Ու ձեզ մի բան ասեմ, այսօր այս մեր յուրաքանչյուր քայլը, նույնիսկ այն, որ ես այսօր այստեղ եմ եւ խոսում եմ այս խնդրի շուրջ, դա հնարավորություն է տալիս մենք գալիքի սերմնացան ենք անում, որ վաղը մյուս օր հասարակությունը շատ ավելի ներառական լինի։ Մենք ձերբազատված լինենք այդ ոչ զգայուն խոսքից, հա, մենք ձերբազատված լինենք այդ հայացքներից, կարծրատիպներից եւ ինչպես նաեւ կանխական մտածելակերպից։ Իսկ ուղերձս ուզում եմ ուղղել մայրիկներին, ներառական կրթության սովորող զավակների, մայրիկներին եմ խոսքս ուզում ուղղել։ Տեսեք, մենք ձեզ համար կարելի ասել շատ մեծ քայլեր ենք անում։ Այսօր ծրագրեր, շատ ծրագրեր կան։ Այսօր հենց այս ծրագիրն էլ քոլեջի ուսանողների հետ տանում է համապատասխան աշխատանք, որպեսզի իրենք զինվորագրվեն այս ուղուն։ Ուզում եմ, որ դուք էլ ոչ միայն մայրիկ լինեք, այլ նաև մեծ գործընկեր լինեք։ Եվ միշտ ասել եմ ու կասեմ, ձեր բալիկի թիվ 1 մասնակետը դուք եք, եւ դուք պետք է դառնաք։ Ու ինչքան էլ ուզում են հաստատությունում աշխատեն, դպրոցում աշխատեն, ձեր աշխատանքը պետք է այն ամենագեշ նպատակը լինի եւ թույլ տվեք մի սահմանափակեք։ Շատ դեպքերում եղել է եւ մայրիկին ասել են, որ ձեր երեխան չի էլ կարողանա նստի, բայց քայլել է, աշխատել է, առաջ է գնացել։ Այսինքն այդ սահմանափակումը, որը կա, ձեր մտածելակերպից դուրս հանեք։ Ձեր երեխան ամենակարողն է, ամենայուրահատուկն է եւ դուք էլ այդքան ուժ ունեցեք, որպեսզի այդ յուրահատկությունը զարգացնեք եւ իցույց դնեք բոլորին։ Շնորհակալություն ոգեշնչող եւ լավ խոսքերի համար։ Իհարկե, սիրելի մայրիկներ, ամենակարևորը դա որ գնահատեք ձեր երեխային եւ երեխայի կարողությունները, թե նա ինչ կարող է անել եւ դա իհարկե եւս մեկ անգամ նշում եմ, որ դա դատավճիռ չէ։ Մենք ունենք այդպիսի մարդիկ, գիտնականներ, շատ խելացի զարգացած մարդիկ եւ իհարկե եւ սիրելի բարեկամներ, եւս մեկ անգամ ներկայացնում ենք մեր այսօրվա հյուրին Ամալիա Խադոնովա։ Այդտեղ դուք մեր այն լավագույն գործընկերն եք, որը այսպես մեզ տաղավար անշահախնդիր հնարավորություն է տալիս եւ դեռ տալու է այս թեման բարձրաձայնելու համար։ Շնորհակալություն եւս ձեր ներդրման համար։ Շնորհակալություն, սիրով մենք նույնպես ուրախ ենք ձեզ հետ համագործակցելու համար։ Եվ սիրելի բարեկամներ, մնացեք մեզ հետ, շարունակեք դիտել Ֆորտունա, մենք կհանդիպենք անպայման։